Փաշինյանի կողմից այսպես կոչված մտահոգությունների Արցախի հարցով, բայց լիստի ավարտին կամ խոսքի ավարտին մտահոգությունները երբ ավարտվում են, այն պատրաստականության մասին է նշում պարբերաբար, որ պատրաստ են խաղաղության գործընթացի, խաղաղության պայմանագրի ցեղասպանող պետության հետ, ֆաշիստ պետության հետ, ինչպես նշել են նշել Նախագահ Սարգսյանը, վերցնահաղորդումը եւ ֆաշիստ ղեկավարի հետ հնարավոր է գնալ երկխոսության խաղաղության մասին կառավարության նիստերով մտահոգությունների տեքստը յուրաքանչյուր կառավարության նիստում Փաշինյանը ամփոփում է իր վնասակար քաղաքականության հերթական փուլերի հետևանքները եւ ասում է առաջ բնականաբար որևէ պարագայում Նիկոլ Փաշինյանը նրա քաղաքականության փորձը տեսնում է իրենց ներկայացումը իրենց ժամանակացումը բայց իրավիճակի ինչ համապատասխանը կամ ադրսի շապով են դիտարկում, ակնհայտ է, որ իրավիճակը այսպեսի ծայրահեղ բնույթ է ստերում և բնույթ է ստացում սկշխող կառավարության վարած քաղաքականության հետևանքով։ Ես ուզում եմ, որ մենք շատ հստակ արձանագրեմ, որ Արցախի հարցով գործընթացը կամ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները տարբեր վայրերում են ունեցել, բայց իրավիճակը ծայրահեղ սրվել է այն բանից հետո, երբ հայաստանյան իշխանությունները ընդունած առաջին դեմքի Նիկոլ Փաշինյանի շտերով հայտարարել են, հատիր են Արցախը ճանաչել Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանը չսահմանափակվելով այդ հայտարարության իշխող ուժը ներկայացնող տարբեր քաղաքական դեմքեր հայտարարեցին, որ Արցախը ոչ թե ադրբեջանական, սկսեցին Արցախը ներկայացնել որպես ադրբեջանի հայկական համայնք եւ այլն, այսինքն իրավիճակը շատ ավելի խորը եւ շատ ավելի ծանր հետևանքներ առաջացնելու։ Ճիշտ է, այսօր այս ակցիան եւ այսօրվա այս գործողությունը կոնկրետ տեղի ունենում է Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների Կոնֆերանսի պաշտպանական առաջ, հաշվառելով հանգամանքը, որ միջազգային հրակատաները որոշակի մասում ունեն նաև իրենց ազդեցությունը, հատկապես իրավիճակ, երբ որ քննարկում են հումանիտար գործընթացը, իհարկե ակնհայտ է, Մինսկ այս իշխանության վարած քաղաքականության հետևանքը, մյուս կողմից Արցախում վազագույն իրավունքները համապատասխանված են հստակության ցեղասպանության ռեալ վտանգը, որտեղ ցեղասպանությունը չի միանգամից շոմերի վիզա կտրելով, բլոկադան, որը սովամահության է մատնում Արցախում ապրող մեր հայրենակիցներին, դա էթնիկ զտումները, թե նաև դեպի ցեղասպանության բանը հաստատի գործընթացը եւ մեր ակնկալիքը նաև միջազգային վերակատարման ծայրն է, որպեսզի նրանք հավատարի մնան այն կոչմանը, հավատարի մնան այն կարուստեին, որ համակցում է եւ որով պարտավորվել են պաշտպանել աշխարհի յուրաքանչյուր կետում մարդ իրավունքների բազային իրավունքները, որը հաստատի ամեն օր Արցախում պատմում է։ Արոն Աբրահամյան, Գիակոմինսկի խումբը ըստ Լավրովի հայտարարության չի գործում եւ առաջին հերթին Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների պատճառով, որոնք չեն ուզում Ռուսաստանի հետ համատեղ, այսպես ասած, գործողությունը իրականացնել։ Այս համատեքստում որևէ հույս կարող ենք այս ձևաչափի հետ կապել եւ արդյոք կհաջողվի նաեւ այս բացնամակով, այսպես ասած, հոգեդարձ անել Գիակոմինսկի խմբին։ Քթիրը այստեղ նույնիսկ այն չէ, թե Գիակոմինսկի խմբի համանախագահության ձևաչափը գործի թե չի գործի։ Քթիրը այն է, որ պիզի լինի միջազգայնորեն ձևավորված այնպիսի ձևաչափ, որը կլինի հավասարակշռված, որի ներկայացները կլինեն դերակատարներ եւ նրա շահագրգռվածությունը կլինի միայն ազգային անվտանգությունը, խաղաղությունը, որը հիմնված կլինի կոնկրետ միջազգային սկզբունքի իման վրա։ Արցախում ապրող մարդիկ 3 տասնամյակ առաջ բռնել են քնորոշման իրավունքի իրացման եւ նաեւ ակնկալվող միջազգային դրաճանաչման ճանապարհը։ Անկախ նաեւ թե Հայաստանի իշխանությունը ինչ կհայտարարի Արցախին, հայտարարել են, որ գնում են այդ ճանապարհով եւ այդ հնարավոր ձևաչափը, ինչ այն դրան կդնեք, պետք է ծառայի
այն իրավունքների իրացմանը, որոնք համարակրված են եւ ՄԱԿ-ի կանադրությամբ եւ միջազգային այլ սկզբունքներով, որոնք տարբեր ձեռքերում եւ առաջնային տեղ ունեն եւ բազմիցս նրանց վկայակոչվում։